Aha. Ասենք մեր թեմաներին։ Ուրեմն, մինչև հաղորդումը սկսելը հանրային ձայն հաղորդաշարը շնորհավորում եմ հանրային ձայն հաղորդաշարի, այսպես ասած, մշտական հետևորդներ՝ Հայկ Զորաբյանի, քաղաք Երևան, Վարդգես Մեխակյանի, Միացյալ Նահանգներ Կալիֆոռնիա, և Մարինկայի Նյու Յորք անցած ծննդյան օրերը մաղթելով նրանց երկար տարիների կյանք և քաջ առողջություն։ Այդ Մարինկայի վրա ինչ որ մեր հատ երիտասարդ սիրահարվել է։ Ես չգիտեմ Մարինկան գիտի թե չգիտի, բայց մենք արդեն գիտենք։